Ոտքը կտրած, հետևը մի ձեռքը չկա, ու մյուսն էլ վիրավորա, նայմն։ Էս այդ որ սիրում են հերոսներին հայ աղջիկը։ Ես չեմ որ իրանց փայ, քանի հազար իրանց փայ փեսացու են տարել, թուրքերը սպանել են։ Մի կրկնակի էլ այդքան վիրավոր են եղել։ Հիմա դե թող այդան այդ ինվալիդ տղեկից երեխեք ունենան։ Ին ասում են, ինձ ասում են ինքը գիժ-գիժ խոսում, հա, ես ոչ ստանդարտ լուծումների կողմնակից եմ բաբշը։ Դե թող այդ աղջիկը, որ հերոս էին համարում, այդ տղեկին ոգևորում էին, որ գնան պատերազմ։ Դե թող այդ ոչ ճունեցող տղեկից այդան երեխա ունենան։ Որովհետև այդ տղեկտ են նրանց երեխեքը կարան վաղը երկիր կառուցեն։ Գներեք, որովհետև իրան կմտածեն, կասեն, մեր կհելնեն միշտ կնային, որ իրանց հորը ճշնամին ա խփել։ Իրանց հոր հաշմանդամը դարձել ճշնամին, նրանք ավելի նվիրված կլեն։ Ընդհանրապես հայրենիք բառը սկի մարդիկ օգտագործում են չհասկանալով ինչից առաջացել։ Այդ ձևի ա հայրենիքը լինում։